Բարև ձեզ ժողովուրդ ջան, մենք ես այսօր հյուրընկալել եմ իմ հայրեն պրիятелին եղնի լավ բարեկամ Արտուր Համբարձումյանին, դուք երևի իրան արդեն շատ տեսել եք, ճանաչում եք, ոնց էսեք պաշտոնավտիցիալ պաշտոնով ոնց ներկա, դու մի հատ ներկայացնում եմ սովորական գյումրեցի եմ ես այդպես սովորական գյումրեցի Արտուր, բայց ինքը ուրիշ շատ տաղաններ էլ ունի Արտուր ջան, գիտես ինչն էր պատճառը բանը այս հանդիպման ես այս վերջերս ժողովրդի հետ խոսալուց շատ կնկատեմ ուժեղ քսենոֆոբիայի արտահայտություն հանձինս ռուսոֆոբիայի, քսենոֆոբիայի տարբերակներից մեկը որպես դու որպես ասենք հասարակական գործիչ ինչ-որ չափով դաժե անալիտիկ կսեի Զենայեք ու կարծիքդ մի հատ այդ մասին մեր քաղաքի վիճակի մասին ու ընդհանրապես կարող է հանրապետության էլի այս ինչով է պայմանավորված այդ բանը էլի այդ երևույթը Հայաստանում որտեղ առաջ այդպես բան չեմ նկատել ես էլի մի տոտալ տարածված է խնդրեմ տեսեք ընդհանրապես ես կարծում եմ որ նախ իրոք համաձայն եմ ձեզ հետ որ սա շատ է տարածված ֆոբիաները թե անհատ մարդկանց թե ազգերին նորմալ ապրելու հնարավորություն չեն տալիս նորմալ զարգանալու հնարավորություն չեն տալիս նույնիսկ եթե դու ունես թշնամիներ թշնամու նկատմամբ ֆոբիաներ ունենալը կաշկանդում է քո զարգացումը այն միշտ արգելակող բան է կատարում թե մարդու մոտ թե ազգերի մոտ արգելակող դերակատարություն ունի ֆոբիան վախ չէ այլատիացությունն է այն ինչ դուք ասում եք քսենոֆոբիան դա այլատիացությունն է վախերն են որը հատուկ է մեզ եւ ես կարծում եմ որ վերջին 30 տարիների ընթացքում մենք ունեցել ենք մի քանի կարևոր խնդիրներ լուծելու առաջինը Ղարաբաղյան հարցն է եղել որը տեսանք թե հայ ջոջերը ինչպես ճակերտավոր լուծեցին երկրորդ եւ Ղարաբաղյան հարցը ուներ քաղաքական, ռազմական եւ դիվանագիտական բաղադրիչներ լուծման երկրորդ կարևոր հարցը ազգի արժեվ ծառացած, որը միգուցե վտանգավորության աստիճանով ավելի բարդ է լուծելը, դա Երևանի երկենտրոնացումն է, 1% տարածքի վրա ամբողջությամբ Երևանը կարելի ասել ներծծում է Հայաստանի Հանրապետության կարող ուժերը, եւ սա սոսկալի խնդիր է, հաշվի առնելով Հայաստանի սեյսմոակտիվ իրավիճակը, որում գտնվում է, եւ այն եւս ունի քաղաքական ենթադրում է քաղաքական լուծումներ, տնտեսական լուծումներ եւ երրորդ հարցը սա տարածված քսենոֆոբիան է, այլատիացությունը։ Հիմա տեսեք, մինչեւ ռուսոֆոբիային վերադառնալը, ռուսոֆոբիայի մասին խոսելը, ընդհանրապես ճշմարտությունը, ինչպես ասում էր Չհադաև ավելի բարձր է, քան հայրենիքը։ Եվ ես դրան միշտ ավելացնում եմ, եթե ինչքան շատ են այն մարդիկ, ովքեր ճշմարտությունը հայրենիքից բարձր են դասում, այդքան ինքը հայրենիքն է զարգանում եւ ուժեղանում։ Հիմա տեսեք, հայկական քսենոֆոբիան շատ տարբեր է, շատ լայն սպեկտր է ընդգրկում եւ երբեմն շատ ունենում է շատ անհասկանալի դրսևորումներ է ունենում։ Բերեմ օրինակներ։ Հայաստանում իսլամոֆոբիա կա, իհարկե կա։ Եթե մեր կողքը ինչ-որ մեկը նամազ անի, ես ձեզ վստահեցնում եմ, որ շատերը այդ մարդուն կնայեն շատ բարձրից, կամարանքով, միգուցե ատելությամբ, հա։ Եվ սա ունի բնական պատճառներ ունի սա։ Բայց մյուս կողմից Հայաստանի Հանրապետությունը հիմա դուք տեսնում եք, թե ինչպիսի մեծ սեր կա, մեծ հարգանք եւ վստահություն կա Իրանի նկատմամբ, չէ՞։ Սա անհասկանալի սիմբիոզ է։ Իրանը մեզ կպաշտպանի, Իրանը Զանգեզուրը չի թողնի, որ հանկարծ որևէ իրադարձություն տեղի ունենա, բայց Իրանը մեծ իսլամական պետություն է։ Այսինքն այստեղ առաջանում է պարադոքս եւ այն բացատրելը կարելի է միայն մեկ պատճառով։ Իհարկե կա պատմական կոնտեքստ, բայց նաեւ սրա այդ զուգահեռ կա եղել է երևի մեծ ռոպագանդա։ Ես ուզում եմ հիշեցնել, որ Իրանը այն պետություններից, քիչ պետություններից մեկն էր, որը իր ղեկավարի շուրթերով 44 օրյա պատերազմի ընթացքում երկու անգամ, մեկը խորհրդական Ալի Խամենեի, մյուսը
հենց Ալի Խամենեին հոկտեմբերի 16-ին ասաց, որ հայերը պետք է դուրս գան գրավյալ տարածքներից եւ մի քանի անգամ շնորհավորեց Ադրբեջանին։ Տեսեք, անհասկանալի դրսևորումներ։ Իսլամաֆոբիան Իրանի նկատմամբ սիրո հետ։ Մեկ այլ բան բերեմ, մեկ այլ օրինակ բերեմ անհասկանալի դրսևորման։ Տարածված անտիսեմիտիզմը։ Ես երբ դասավանդում էի Շիրակի պետական համալսարանում, այսպես փոքրիկ ապրոս արեցի, մասնակցեցին մոտավորապես 500 այսպես կոչված ռեսպոնդենտներ եւ հարց էի տալիս։ Ըստ ձեզ արդար կլինի, որ Երուսաղեմը ում պատկանի։ Արաբներին, պաղեստինցի արաբներին, թե հրեաներին։ Եվ մեծ մասը ճնշող մոտավորապես 90% եւ ավելին ասում են արաբներին պիտի պատկանի Երուսաղեմը։ Մենք քրիստոնյաներ ենք, մենք կարծում ենք, որ այն պիտի պատկանի արաբներին, բայց սրա հետ զուգահեռ մենք կարող ենք տեսնել մեր հարևանության բազմաթիվ Դավիթներ, բազմաթիվ Աբրահամներ, բազմաթիվ եւ Մովսեսներ եւ այսպես շարունակ, այսինքն մի կողմից նույնիսկ բանը հասնում է նրան, որ շատ դեպքերում ցեղասպանությունը դու էլ հանդիպած կլինես, կան մարդիկ, ովքեր ասում են, որ դա հրեաների ձեռքի գործն է եղել, ուղղակի թուրքերին օգտագործել են ցեղասպանության համար։ Այսինքն այստեղ եւս անհասկանալի բան կա, անհասկանալի դրսևորումներ կա։ Երբեմն մենք որպեսզի վիրավորենք ինչ-որ մեկին, այլ կուլտուրա ներկայացնող մեկին, ինչ ենք ասում ենք թլպատված շուն, չէ՞։ Այլ լեզուներով ես չգիտեմ թուրք ես, այլ լեզուներով չգիտեմ, հնչում է այդպեսի բան, обрезанная собака, երևի ռուսերեն չկա այդպեսի ձևակերպում։ Բայց ես ձեզ ուզում եմ հիշեցնել, ռուսերեն կա ժիտ, обрезанная собака չկա, չէ՞, իշքան գիտեմ։ Բայց հիմա տես, ինչ էր ասում Պողոս Առաքյալը ինչ էր ասում իր մասին։ Ասում էր я еврей из евреев, обрезанный на 8-й день։ Այսինքն, բայց մենք քրիստոնյաներ լինելով հանդերձ, դա ինչ շատ ցածր այդ բանը послание к Ֆիլիպպիցам այդ գրքում, այդ նոր կտակարանի այդտեղ է ասում Պողոս Առաքյալը ինքն իր մասին։ Այսինքն մարդ ում վրա շատ կրոնագետներ կարծում են, որ հենց Պողոս Առաքյալի վրա է հիմնված քրիստոնեության հետագա տարածումը։ Բայց մենք մարդկանց վիրավորելու համար դա ենք ասում։ Հիմա վերադառնանք ռուսաֆոբիային։ Այսինքն պարարտ հող եղել է Արտաշեսը։ Մի հատ ճշտում կուզեմ, էլի ես։ Քսենոֆոբիա բառը ինքը որպես մարդու ֆիզիկական նորմալ վիճակ է, թե հոգեկան խանգարում։ Դա նորմալ վիճակ չի կարող լինել։ Ես օրինակ գիտեմ, որ այդ կհամարվի նավիաշիբայես այսինքն աննորմալ ֆոբիան չի կարող նորմալ լինել։ Այդ թվում քսենոֆոբիա։ Թվագոր իրան ինչ-որ միշտ ֆոբիան ինքնին, աերոֆոբիան ինքնին ինքը չի կարող լինել նորմալ բան։ Միգուցե հայերեն այն ուղղակիորեն թարգմանվում է այլ ատիացություն, բայց ատելուց բացի այստեղ ատել վախենալ եւ այդպիսի ինչ որ բաների մասին քսենոֆոբիան հայերեն ոնց է։ Ես իշքան գիտեմ բառացի թարգմանվում է այլ ատիացություն, բայց ինքը երևի այդքան էլ ճիշտ չի թարգմանում իրական բնույթը, որովհետեւ օրինակ աերոֆոբիան ինչ է նշանակում օդն է սատում, հա, սա ավելի վախի հետ է կապված, հատելություն պլյուս վախ երևի դրանց հետ է կապված։ Կներես ընտադեպ։ Հիմա վերադառնանք, տեսեք, մենք ունեցել ենք պարարտ հող, այսինքն մենք ունեցել ենք պարարտ հող, որի վրա զարգանում է այսօր ռուսաֆոբիան։ Նու ընդհանրապես պիտի ասել, որ ռուսաֆոբիան այսօր մեր Հայաստանի Հանրապետությունում չի զարգանում, այսօր այսպես կոչված քաղաքակիրթ ամբողջ աշխարհում, այսպես կոչված արևմտյան աշխարհում ռուսաֆոբ լինելը թրենդի մեջ է։ Դուք տեսնում եք, որ հատկապես վերջին տարիներին, հա, դուք տեսնում եք, որ օրինակ հայտնի դիրիժորին կարող է աշխատանքից հեռացնել միայն ու միայն այն պատճառով Իտալիայում, որովհետև ինքը խոսքը վերաբերում է Գերգիևին, որովհետև ինքը բան է արել, հրաժարվել է հրապարակայնորեն կարծիք հայտնել, քննադատական կարծիք հայտնել Ռուսաստանի նախագահի Չայկովսկի մասնակցելն իրանց են արկելում, հա, այսինքն այն ինչ որ հիմա տեղի է ունենում, դուք գիտեք, որ ֆաշիզմի թեորիայի հիմնադիրներից մեկը ֆրանսիացի Ժոզեֆ Կոբինոն, եթե ինքը այն տեսներ այն ինչ որ հիմա կատարվում է Ռուսաստանի նկատմամբ, ինքը ես կարծում եմ, որ բավականին բան ուրախ կլիներ։ Այն ինչ որ տեղի է ունենում, եղի ունեցել հարյուրավոր մարդկանց հետ, նմանատիպ բան նաև
Պոզների հետ է եղել ասել, երբ նրան առաջարկել են աշխատանք արևմտյան ինչ-որ լրատվական գործակալությունում, բայց ասել են անպայման պիտի հրապարակայնորեն հայտարարություն տարածես քո վերաբերմունքը քննադատական տեղի ունեցածի վերաբերյալ, եւ սա անում է մի կուլտուրայում է տեղի ունենում, որը կարծես թե խոսքի ազատության առաջամարտիկ է եղել, բայց այդ ամենը եղել է շղարշ։ Այսինքն ամբողջ աշխարհում, ոչ թե ամբողջ այսպես կոչված քաղաքակիրթ աշխարհում այդ ռուսոֆոբիան կա, մենք փորձում ենք բան անել, պատստրայված լինել այդ բանի մեջ, այդ պարադի մեջ է դուք ժողովրդավար եք, մենք էլ ժողովրդավարության բաստիոնն ենք, բա ինչպես կլինի, սա մեկ, երկրորդը բնականաբար մեր, այսինքն ուզում են հաճոյանալ, բնականաբար այստեղ պետք է ավելացնել այն, որ այս հայկական ներկայիս ջոչերը նրանք գտնվում են ուղղակի եվրոպական տարբեր կառույցներ, թեպետ երբ որ ասում եվրոպական տարբեր կառույց, նաև պիտի ընդունենք, որ Եվրոպան եւս տարբեր է, կա բողոքական Եվրոպա, կա կաթոլիկ Եվրոպա, այնտեղ եւս պայքար կա, այսինքն Եվրոպայում գտնվող ինչ որ մի ազդեցիկ կազմակերպություններից մեկի ենթակայության տակ են գտնվում այս անձինք, որոնք այսօր Հայաստանի Հանրապետությունում կառավարում են, իրականացնում եւ իրականացրել են։ Երկրորդ պատճառը, որը իմ կարծիքով ինչի պետք է ընդունենք, որ ռուսոֆոբիայի այս մակարդակը հասել է, որովհետև նախկինում իշխանությունները, եթե հակառուսականություն տարածում էին ոչ պետական կազմակերպությունների միջոցով, բլոգերների միջոցով, սոցիալական ցանցերում, NGO-ների միջոցով, բայց դա տեղի ունենում պետության հովանու ներքո։ Այն հասարակական կազմակերպություններ, որոնք դրսից գրանտներ են ստանում, դա հովանավորվում էր հենց պետությունը, պետությունն էլ ինքն էր այդ գրանտները ստանում եւ տարածում էր այդ հակառուսականությունը։ Իսկ հիմա այսպես կոչված Սերժի ժամանակ, այն ինչ որ ես ասում եմ, իսկ հիմա արդեն այդ ամենին արդեն միացել է պետական լրատվամիջոցներն են միացել եւ բնականաբար դա պիտի տար այլ արդյունք։ Եվ այս ամենին նպաստեց նաև հարգելի Արտաշես Արցախյան ողբերգությունը։ Դուք գիտեք, որ այսօր շատ մարդիկ պրոպագանդայի հետևանքով Արցախյան ողբերգությունը կապում են Ռուսաստանի հետ։ Բայց էլի անդիմն են կապում։ Իհարկե անդիմն կապում, այո։ Դուք տեսած կլինեք Ռուսաստանի նախագահը ասում է, որ ես զարմացնում մոտավորապես եմ մեջբերում, որ Հայաստանի Հանրապետությունը չի ճանաչել Արցախի անկախությունը, ասում է սա դա զարմանալիցաբար, ըստ այդմ, ասում է միջազգային իրավունքի տեսակետից Արցախը դառնում է Ադրբեջանի անկախտելի մաս։ Հիմա այդ պրոպագանդիստները որոշված ստատուսով տեսեք, ինքը ասում է, եթե Հայաստանը չի ճանաչում, դրանից հետևում է սա։ Ասում է դու չես ճանաչում այդ տարածքը որպես անկախ։ Հիմա ինչ են անում պրոպագանդիստները, օրինակ սա իրաց մեխանիզմներից մեկը։ Կտրել են առաջին մասը, եթե Հայաստանը չի ճանաչել, թողնել են երկրորդ մասը։ Եվ այսպեսի բազմաթիվ օրինակներ կան, թե ինչպես են իրենք աշխատում այս ուղղությամբ։ Այսինքն Պարարտ հողը, այն ինչ եղել է Հայաստանում 30 տարիների ընթացքում, վերջին գումարած այս ամեն ինչին, բանը, այս Արցախյան ողբերգությունը եւ ղեկավարների անգաժիրованный լինելը բերել հանգեցրել այս ողբերգության։ Մարդիկ ատում են, մարդիկ վախենում են, զզվում են եւ իրենց բոլոր ձախողումները իրենք կապում են ընդհանրապես, եթե մի մարդ իր ձախողումը կապում է ուրիշի հետ, ինքը դատապարտված է չզարգանալու, եթե չասեմ ոչնչանալու։ Իսկ մենք մեր ձախողումները միշտ կապել ենք սրանց հետ։ Դες ինչն է իմ համար զարմանալին, աղջիկ բանը ղայնացնողը, ոչ թե կաբելը ինչ որ մեկի հետ, այլ արգումենտ չկա։ Այսինքն, գիտես, ոնց որ մեկը վերցնի, ասում է Գևրակունդը քարագուսի է։ Ինչի է քարագուսի։ Ինքը ես պես եմ որոշել։ Ես համոզված եմ, իմ համոզմունքս է, որ ռուսները մեղավոր, ինչի են մեղավոր։ Մի հատ կարող ես բացատրես, ինչ են այդ ռուսները։ Չկա արգումենտ, այսինքն, հա, մեր ղեկավարությունը պատն է, բայց KGB-ի agent է ռուսները։ Թե ինչ կապ ունին ռուսները չեն դրել դրանը տեղ, ես չգիտեմ։ Դες ինչն էր իրան շահ, իրան տնելու տեղ։ Ես չեմ։ Հիմա ինչ են ասում պրոպագանդիստները, այդ թվում նաև ընդդիմադիր լրատվական նշատերը ասում էին եւ կրկնում են մինչեւ հիմա, քանի որ 18 թվականի դեպքերի ժամանակ Գազպրոմի մի քանի աշխատող կամ շատ աշխատողներ, քանի որ մասնակցել են փողոցային շարժումներին Գազպրոմի,
Հա, ուրեմն դա արել են ռուսները։ Բայց դրա հետ մեկտեղ բազմաթիվ բանկերի աշխատողներ են մասնակցել այդ ամենին։ Դրա հետ մեկտեղ մոռանում են, որ այդ թվում այլ ոչ ռուսական կապիտալով աշխատող, հա։ Դրա հետ մեկտեղ Զվարթնոց օդանավակայանի աշխատողներն էին գործադուլ անում եւ դրա հետ մեկտեղ բազմաթիվ այլ արգումենտներ, բայց իրանք նա չեն վերցնում եւ հիմա նույն ռոպագանդիստները օրինակ ասում են, որ չէ, այնուամենայնիվ Գազպրոմը չի արել, այնուամենայնիվ հեղափոխությունը, այսպես կոչված հեղափոխությունը, դու շատ լավ գիտես, ես ինչ եմ մտածում այդ մասին, արել են արևմտյան նավթային, թուրքական նավթային ինչ-որ կազմակերպություններ, մի հատ այլ ծայրահեղության մեջ են նգնում, այսինքն ուզում են ասել Shell-ի, British Petroleum-ի խոշոր մենեջերները բան ու գործ չունեին անելու, հավաքվեցին ինչ-որ միտեղ, ասեցին ինչ անենք, ասեցին դե լավ, եկեք բերեք այս անձնավորությանը, Սամադուրին բերեք դնենք Հայաստանի Հանրապետության վարչապետ, այլ բաներ են ասում։ Օրինակ ասում են, որ դե մի քիչ ավելի բարձր բան են ասում, ասում միջազգային կոնսենսուս կա։ Շատ դեպքերում, եթե դուք լսեք, ասում են սրա իշխանության բերելը ուներ միջազգային կոնսենսուս։ Լավ, ասում ես միջազգային կոնսենսուսը ինչ է նշանակում, այսինքն 2018 թվականին, երբ որ աշխարհը ծայրահեղ բևեռված էր, ծայրահեղ ուղղակի բևեռված էր, Ռուսաստանի, Միացյալ Նահանգների, Մեծ Բրիտանիայի հա ղեկավարները բանուգործ էլի չունեին, հավաքվում են, հետո հրավիրում են բանին, Մերկելին են հրավիրում, ասում են մենք գլուխ չենք կարող խանել, հələ դու էլ արի մի բան ասա, հա, եւ նստում մտածում են, ու ասում են չէ, այնուամենայնիվ եկեք բանը ելք խմբակցության ղեկավարին բան անենք Հայաստանի Հանրապետությունում թավշյա ոչ բռնի հեղափոխություն բեմականացնենք եւ ելք խմբակցության ղեկավարին ճանաչում եք իրան, ասում ոնց չենք ճանաչում, հա, բերենք Հայաստանի հայտնի մարդ, հա, նա ինքը հայտնի գրքեր է գրել, բեսթսելերներ է գրել, 5 պակաս Նոբելյան մարդ, դա սա աբսուրդ է։ Այսինքն երբ որ չկա այդ ռացիոնալ խողը, երբ որ մարդիկ տես շատ հեշտ է կառավարել են մարդուն, ով վախերի մեջ է, էմոցիաների մեջ է։ Այսինքն մի կողմից այդ էմոցիոնալ բանն է գնում մեդիաների միջոցով, վախ, ատելություն, պառակտվածություն եւ մյուս կողմից արդեն իրենք բան են անում, ասես իրենց ուզած ուղղությունը կարողանում են ներդրնել մարդկանց գիտակցության մեջ։ Արթուր ջան, գիտես ինչն է անհասկանալին, որ օրինակ մենք գյումրեցիք շատ ծանր բնավորություն ունեցող մարդիկ են, չէ՞ ծանր թեթևենող։ Ուսում մեր բանն որ քսես մեկից չեն հավատա։ Քծեն, բռնեն, միան որոշեն, ժողովեն, չէ՞, մտածում թե այս մարդու սածը խելքի մոտիկ բան է, թե չէ։ Այս քրիտիկական մտածելակերպը իսպար վերածել է։ Այսինքն մարդուն մի հատ հեքիաթ քսես, քսեն ռուսը եկավ, բաներեց, Արցախը տվեց։ Ու ինքը էլ այդ գումարվա իրային հին քրիտիկական մտածելակերպը թե լավ այդ ռուսին չի եկավ, Արցախի ինչներ պետ, ոչ մի հատ բացատրություն չկա դրա մեջ, ու բանը մեկից հավատի կընդունվի, Причем գիտես ինչ եղավ, ես ինչ եմ, արդեն ինչի ես հաղորդում ես ուզեցա, որ փողոցում այդ խոսած KGB երած գործը։ KGB-ն ասեմ 40 տարի չկան, գեր ջան։ KGB կապ չէ, չիտես KGB-ն մնացել է, երբ բանից է մնացել, կամ որ կսեն Սավկովի մտածելակերպ։ Սովետական միությունը 40 տարի առաջ վերածել չկա։ Ինչ Սավկովի մտածելը, դու դաժե սովետական միություն չես տեսել, ծնվել ես արդեն որ թվին, դու սովետից խաբար ես ինչ են ապրել մարդիկ, չէ՞։ Այդ իմ բանս ինչն է, որ այդ ռացիոնալ քրիտիկական մտածելակերպը իսպար դրա հետևանքով է կնրեն այս ծերի մեկ ընկերնի սիրուն բառեր կխոսա, չեն մտածել, դե խոսածածը խելքի մոտիկ բան է, եղող է, գետնին տված է։ Այդ ինչի հետ է կապված, որ այդ մենք տրադիցիոն, ասենք, գյումրեցի եղնելով, որ նոր ծանր ենք եղել, չեմ միշտ ասենք, դաժե ամուսնան հալուց իմացել ենք ու մեր երեխաներին չեն դեռ սախ ուղնուցուց կրկրենք իմանակ չեղա, որ ընդեղ կրկրենք ստեղ մի հատ չեն մտածել, թե ինչի էսպես էլի։ Ինչ պատահեց է ժողովրդի հետ, որպես բան է դարձել։ Նայ, ես երբեմն ինքս ինձ որ փորձում եմ հարց տալ, պատասխանել, վերլուծել, մեկ-մեկ ասում եմ, լավ, միգուցե ցածր կուլտուրան կարող է կուլտուրայի ցածր մակարդակը եւ կրթության այս աստիճանը մակարդակը կարող է բերել հանգեցնել այսպիսի իրավիճակների։ Բայց մյուս կողմից ինքս ինձ հակադարձ փաստարկ եմ բերում, օրինակ մեծ ազգ, ինչպեսին գերմանացիներն են, որը աշխարհին տվել է Կանտ, որը աշխարհին տվել է Շիլլեր, Գյոթե տվել, Բախ է տվել,
ինքը 20-ական 30-ական թվականներին ընկավ ֆաշիզմի ջիրանների տակ եւ շատ մարդիկ, որոնք որ բան էին անում, այդ ժամանակ էին մեծ մտածողներ, հենց իրենք էին համալրում կուսակցության շարքերը։ Ես կա հայտնի բան կա հայտնի երեպիսկ նամակագրություն Կարլ Յասպերսի եւ Հայդեգերի միջեւ, Հայդեգերը տիտան է ուղղակի։ Եվ նրանք սկզբից եղել են ընկերներ, հետագայում նրանք դարձել են թշնամիներ եւ երկար նամակագրություն են ունեցել։ Յասպերսը պայքարել է ռեժիմի դեմ, Հայդեգերը պաշտպանել է եւ երբ որ Յասպերսը Հայդեգերին ասում է լավ, ինչպես կարող էր նամակի մեջ է գրում, ինչպես կարող էր այսպիսի ազգը ընկնել Հիտլերի նման ճիվաղի ազդեցության տակ, Հայդեգերի նման փիլիսոփան ասում է հələ դու տես նրա Դες թե ինչ գեղեցիկ ժեստիկուլյացիա ենք անում, ինչպես կարելի է չհմայվել այդ մարդով։ Դա նամակագրության մեջ, այսինքն այստեղ հարցը միայն կրթությունը չի, այսինքն այստեղ ոչ կրթությունը եւ կուլտուրան չի։ Ես մեկ այլ օրինակ բերեմ։ Ես սկսել եմ գրքեր կարդալ, սովորել գրքեր կարդալ Կոմցյան Աշոտի ով Արամազդի հիմնադիրն էր Շտոկձեկագդայի ՉԳԿ-ի եւ ինքը մեծ հաջողություններ ունեցան հետագայում իր ասաները բանում SNG-ի չեմպիոն դարձան եւ այլն հիմա մեծ գործերում են Հայաստանի Հանրապետությունից դուրս են աշխատում հիմա տես ես որ վերլուծում եմ նայում եմ հետ ինտելեկտուալ էին բոլորը ովքեր այդտեղ էին շատ մեծ ինտելեկտուալներ էին բայց կային մարդիկ ովքեր ինտելեկտուալ լինելով հանդերձ ինձ հետ թարսվում էին ինձ վատաբանում էին որովհետեւ ես չի ընդունում այս իշխանություններին, հա, եւ կային մարդիկ, ովքեր մեկից կամ որոշ շատ կարճ ժամանակ անց սկսեցին չընդունել այս մարդկանց։ То есть սա միայն կուլտուրան, միայն կրթությունը, միայն այդ քո ասած ադատը նիստուկացը ինքը չի բացատրում քո այս բանը, այնու ասում է շատ խելացին կարող է մեկ երկու ոտով, չէ, ասում է կարող է երկու ոտով ընկնել բաննի մեջ թակարդի մեջ կարող են եւ հանդիպմանը ես մի քիչ պատրաստվեցի էլի վերհիշեցի պատմության մեջ է քսենոֆոբիայի սպլեսկը երբ են եղել էլի ուրեմն ինչ բարձր երբ որ կենտրոնական իշխանությունը շատ թուրք է դու ոյ պետության մեջ այդ պետության մեջ կսկսե ուժեղ զարգանալ քսենոֆոբիա Ինչ վերաբերվի հենց ռուսաֆոբիային, այդ 16-րդ դարի նորվա բան չէ, էլի, ասին նոր թափ է ստանում։ Ինքը ցիկլիշնի ինչ որ բաներ, ուրեմն 16-րդ դարից պոլյակներն ու լիտովցիները այդ դեպի Եվրոպա ուղղված իրանց ուղերձների մեջ միշտ բանկեն քիչես կար Զակիշյանի Պետրապետովը հնարած թուղթ է, լրիվ հնարած։ Ու այդ եվրոպացիներին բան են երեւոր Ռուսները պետք կան, իրանք է բարբարոսեն, մոնղոլեն, թաթարեն, չգիտեմ, պես պետք կան սաղ գրավեն։ Այդ առաջի սպլեսկերը պոլյակներից ու լիտովցիներից ու ինչից կառաջանա։ Ես որ մտածեցի շատ ուր կխորանաս, նայեմ, երբ որ եկեղեցին կաթողիկական ու բյուզանդականին բաժնվավ, չէ, այդ ռեֆորմացիա։ Մենք մնացինք Բյուզանդիայի մեջ Հա կաթոլիկները դրան պապի չէ ռեֆորմացիայից առաջ շուտ այդ ժամանակից այդ կաթոլիկների ու Բյուզանդիայի կռիվը շատ ուժեղ Գենուես պես-ները բաները չէ դաժենաշճանի մոմենտ հասավ ես իշքան հասկնամ որ մարդիկ Բյուզանդիայում գերադասային մուսուլմանություն ընդունեն մենակ կաթողիկություն չընդունեն որ իրական հավատը պահեն ու այդ Ջերբաժանը որ նոր անցավ մենք էլ վերցնես Ռուսաստանի քրիստոնեությունը մեզնից գնաց պրավասլավյան չէ այդ կաթոլիկների ու պրավասլավիայի Ջերբաժանը մինչև հիմի մնացել է ու այդ քսենոֆոբիայի հանձինս ռուսաֆոբիայի արմատները հենց տեղից կան որ այսինքն այդ կաթոլիկները միշտ ներկայացնեն որ ռուսները բարբարոս են ու հագարակն էլ միջալուց օրինակ Նապոլեոնի ժամանակ դեպքեր կան որ ասենք զինվորը պատմեք ռուս յուղի մեջը հենց եկել են աղջիկները իրանք ջուն են գցել իրենք թե մենք մարտակեր ենք իրանց ուտենք
բառացիորեն, էլի, իրանք փռնին փրկենգը գսե մեկ մարդ չեն գիտե։ Այսինքն իրար ենկան է բան եղած որ բայց հարցն ինչի համար է սկսել։ Իմիջիալս նույն սրությունը եղել է նաև ռեֆորմացիայից հետո եղել է կաթոլիկների եւ պրոտեստանտների մեջ։ Հավոր 1812 թվին ուժեղ սպլեցք ռուսաֆոբիայի Նապոլեոն III-ի ժամանակ այդ Պյոտր Զավիշյանի հիշում ես Տոմաս Մոր եւ Հենրիխ VIII-ի հայտնի պատմությունը, չէ՞։ Կրիմսկի պատերազմի ժամանակ էլի ուժեղ ռուսաֆոբիա 14 տիպը Պիկուլին կար։ Ստանիսլավսկին գրեքս են մարդկանց որ մենք համար էինք ցիվիլիզովանի չմնացեք ընկան բռնաբար են իրա։ Այսինքն այնտեղ ինչեր կպատմե ինչերները, то есть ռուսները ինչ են փախել էլի դուք մինչև այդ գնացել են բազել, մազել, չգիտեմ ինչ է, հանգստանալու բանսախ, ինչ որ մի էլի առաջ կերտային Իսպանիա, բան փողը ծախսեին լավն է, մի էս բանը սկսված դարավելի։ Ես այդ նույն շարունակություն կոմտքի նայ, ես մի անգամ post էի գրել, այսպեսի դեպքեր մի քանի անգամ եղել է, просто մի պատմությունը ասեմ։ Ես post եմ գրել, այնտեղ մեջ բերում եմ մեր հայտնի մեծ պատմաբանի խոսքերը, ով ասում է, որ բերում է վիճակագրական տվյալներ Նիկողայոս Ադոնցի գրքից, հայկական հարցը Սևրում, որտեղ նա ասում է, որ 1888 թվականին, եթե չեմ սխալվում, մարտահամարի տվյալներով, նա այդ գիրքը գրել 18-ից 21 թվականի գրքույկը։ Ասում է Ստամբուլում ապրել է 800 քանի հազար բնակչություն է ունեցել, կեսից ավելը եղել են քրիստոնյաներ, այդ կեսից ավելը եղել են հայեր։ Եվ այդ տվյալների վրա ինչ որ բան է գրել, վերլուծություն է գրել 1918 թվին է գրել, օգտագործում է Ստամբուլ տոպոնիմը, հա, բառը։ Հիմա իմ ծանոթներից մեկը, իմ ընկերներից մեկը շատ բան էր եղել բորբոքվել էր այդ post-ից նա բան էր ասում է ես չհասկացամ ինչ Ստամբուլ բանը նրանում է որ Ստամբուլ Կոստանդնուպոլիսը Ստամբուլ վերանվանվել է օֆիցիալ 1933 թվականին իմիջիալոց հենց այդ օրը երբ որ վերանվանվում է նաև 1933 այդ օրը նաև 30-ական լավ չեմ հետո է վերանվանվել նաև այդ կառավարության որոշմամբ նույն օրը տեղի ունեցել Քեմալին տալիս են Աթաթուրքի տիտղոստ են տալիս եւ Այա Սոֆիա տաճարը մշակութային որպես բանից մշակութային կենտրոնից մսկիթից վերանվանում են որպես մշակութային կենտրոն իսկ 2019 թվականին մշակութային կենտրոնից թանգարանից դարձրեցին էլի մսկիթ։ Դե դա այդ նույն շարքում է եղել։ Հիմա բայց վերադառնանք, սա պրոստը փոքրիկ պատմական բան էր, էքսկուրս էր այսպես ասած։ Հիմա այդ մարդը ասում է, բայց այդ ժամանակ Ստամբուլ չի կոչվել, ասում է։ Այդ ժամանակ այլ անուն է։ Դու ինչու ես օգտագործում, ասում եղբայր, ես մեջ եմ բերել մեր մեծ հայտնի մեծագույն պատմաբաններից մեկի բանը գրքից մի ֆրագմենտ եմ մեջ վերել եւ այստեղ բան չկա, վատ բան չկա այստեղ, սրանով չի որոշվում մեր վերաբերմունքը դեպի Կոստանդնուպոլիս, մեր վերաբերմունքը դեպի Այա Սոֆիա տաճար, բայց չէ շատ բան է որոշվում ասում է սրանով, ես փոքրիկ դրվագը ամբողջությամբ բացատրում եմ մեր սնանկությունը, այսպես ասած, այլատիացության սնանկությունը։ Ասում եմ որտեղ ես ապրում, ասում է Գերմանիայում։ Այսպեսի դեպք իմ չալ էլի եղել, ասում եղբայր, ասենք Գերմանիայում դու գիտես քանի, այդքանի դե թուրք ես ատում։ 4-5 միլիոն համայնք կա Գերմանիայում, Դորտմունդում, Քյոլնում, ո՞նց ես ապրում։ Այսինքն դու եւ սա խնդիր է, եւ սա գլոբալ առումով խնդիր է։ То есть մարդը կարող է ապրել Նյու Յորքում, կարող է ապրել Լոս Անջելեսում, կարող է ապրել Մոսկվայում, ինքը ամեն օր կարող է շփվել թուրքերի, ադրբեջանցիների հետ։ Նույն երեխան կարող է ադրբեջանցու հետ մտնել նույն դասարան, ինքը կարող է օգտվել նույն պոլիսից, ինքը կարող է կանգնել նույն կարմիր լսի տակը թուրքի, ադրբեջանցու հետ։ Ես լե չեմ ասում այլ հարաբերությունների հետ, որոնք իրանք ձևավորում են ադրբեջանցիների եւ թուրքերի հետ։ Դու վերջերս տեսար Նիկոլ Փաշինյանը գնացել էր, եթե չեմ սխալվում, Ժնև։ Այնտեղ հանդիպել էր թուրքի ներկայացուցիչների, այդ թվում դաշնակցականների զավակների հետ, հա։ Բայց իրանք այնտեղից որոշում են, հա, թուրքի հետ շփվելով, սա единичный դեպք չի, սա օրինաչափություն է։
որ դու բան պետք է անես, խելոք մնա, դու պետք է թուրքին սեց լինես, դու պետք է թուրքին շատ շատ ընկեր ունենք այդտեղ այսպես կոչված ընկեր էլի, ասպատ այդ 44 օրյայի ժամանակ ասում էր ես որ քնում եմ թուրքին տեսնում երազից սպանելիս, մեկ ասեց թուրքից տեսնում երազից սպանելիս գնա սպանի։ Տեսնում ես գնա սպանի եղբայր, ասեք ով է ձեռը դբռնել։ Այս անպատասխանատվությունը, սա անպատասխանատու վերաբերմունք է դեպի Հայաստանց։ Եվ սրա դեմը պիտի առնի, այդ թվում ես համաձայն եմ, որ սրա դեմը դու խոսքի մեջ բան արեցիր եկեղեցին, եկեղեցին մեծ դերակատարություն ունի այստեղ։ Ես չեմ ասում դու պիտի չհատես։ Չես կարող դու չհատել մի ազգի, որը այսպես է 100 տարի առաջ ցեղասպանել է քեզ։ Ես դա չեմ ասում։ Ցեղասպանելը հեչ չի բան։ Չի էլ ընդունում, չի էլ զղջում, չի։ Բայց մի հատ ուրիշ բան ասեմ։ Իսկ մենք մեր արածը ընդունում։ Մի հատ ուրիշ բան ասեմ։ Մարտիկ գնում, ես այս վերջերս մի հատ էլ ոչ պոպուլյար ուրիշ բան ասեմ, ենթադրում եմ կարժանանամ քննադա, ես երբեք ապրիլի 24-ին ցեղանակապեր բարձրացած չկամ։ Այսինքն կոլեկտիվ ձևով ես այդ միջոցառմանը մասից գնացել եմ, ասեք ապրիլի 22-ին մենակ գնացել եմ հետո։ Ու ես հիմա որ նայում եմ, ես հասկանում եմ, որ դա ինչպես կարող, եթե դու ազգովի դու ընդունում ես, ինքդ ընդունում ես, ինչպես կարող ես դու հանդուրժես, օրինակ Անդրանիկ Քոչարյանի նման մարդկանց, ովքեր ասում են պիտի վերիֆիկացիա անենք 1.5 միլիոն։ Իսկ մենք հանդուրժում ենք։ Թող ոչ մեկը չասի, որ մենք հանդուրժում ենք։ Ուրիշ բան ասեմ, մենք մոտավորապես հազարավոր, լավ այսպես ասեմ, հազարավոր տղաների ուղարկել ենք Աղդամ Ջաբրայիլ մեր պետությունը։ Սպանել ենք տվել բարի իմաստով։ Հիմա ասում ենք այդ հողերը օֆիցիալ 91 թվականից ընդունված է եղել Ադրբեջանի կազմում։ Սա ինչ է, եթե ոչ մասսայական սպան, ցեղասպանության հետ զուգակցող։ Արտուժան, կներես, ես չեմ ուզել քաղաքական։ Չէ, երբ որ ասում ենք ընդունել, չընդունել, ես ուզում եմ ասեմ մենք էլ մեր արածը չենք ընդունել։ Ես զինկոմիսարիատի աշխատողին հարցնում եմ, սա ինչ է կարե, ոչ ոք պատասխանատվություն չի վերցնում։ Դա է իմ ասած։ Բանի այս հաղորդման բուն իմաստը, կուզեմ հենց քսենոֆոբիա, հատկապես ռուսաֆոբիա չի, որովհետև տոտալ տարածված է արդեն ու մի հատ որ մարդուն բացադրես կսես լավ մի հատ գնա գիրք կարտա էլի վերջը դու որ կսես ռուսները սպես են դու օրինակ գիտես Հայաստանի պատմությունը կամ Կերտաս Գրիբայեդովի արձանի վրա ներքլծես այդ մարդը կանգնած է Հայաստանի այն ժամանակ pedagoganություն չի եղել, բայց ինչ որ տարածք է ստեղծվել, որի անունը դրվել է Հայաստան, չէ՞, վերջո։ Հիմքերին կանգնած է, այսինքն այսօր որ մենք ունենք անկախ Հայաստան, այդ մարդու լուման շատ մեծ կերտած բանի արձանի վրա ներքլծես, հետո էֆելացի դեմքով կնստես ինչ որ։ Դու գիտես, որ 2018 թվականին Երևանում բացեցին Հոլոկոստի եւ հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին նվիրված շատ ախտակը բացեցին Երևանում 2018, ես մոտավորապես գիտեմ ով է արել։ Տես, այնպես որ գիտություն է, դա օրինակ Գյումրին, չէ՞, ում հարցնես հին հայկական քաղաք։ Չէ, հին, եսին որ Կումայրի բան 7000 տարի, բայց ինչ մարդ չի դե որ այս քաղաքը քաղաք դարել է 1837-ին ծար է, իգե։ Քարը դրել է սլի անունը բդյանի ալի միջև է եղել է մեկ անիմաց, ում չի դե շատ 50-ատ Մարդ դիցված ընտանիք, հա, դրել է անուն, դրել է այն շենքը, որտեղ մենք հիմա որի բակում նստած ենք, ես կարող է բաներն են կառուցել, կարող է ֆրանսիացիներն են կառուցել, գրանտակերների քաղաքական ղեկավարներն են կառուցել, թե հայ շինարար, մենք տեսնում ենք, չէ, հայ շինարարները ինչ են կառուցում, ռեստորան, անճաշակ, փողոց, որը 2 տարի հետո պիտի միատել Չէ, մենք տեսնում ենք հայերը ինչ են կառուցում կամ կարելի է ասել ինչը սիմբիոզ է տեղի ունեցել, այսինքն ռուսական գեներալնի պլանը ու մեր Կարնո Էրզրումի վարպետները դեռ մեծ քաղաքներ են եղել, իրանք քարտաշներ, բաներ, ինչ որ պլանը տվել են, իրանք էլ իրանց արվեստը դրել են, եղել է շատ մի հատ ունիկալ, այսինքն վերահսկողության տակ, այլ բայց հայերը իրանց հայերը կառուցող են, այո, բայց երբ որ դու ես պլանավորում, դու ես վերահսկում, դե մենք գեներալի հատ գեներալ պլան կա, չէ՞։ Մենք տեսնում ենք թե ինչ է կազմում, 1800 թվականին սա գուբերնատորների ստորագրածով, ցարի ստորագրած, անունը նույնիսկ մեր քաղաքի անունը, չէ՞ որ
Բայց դա էլ է հետաքրքիր, ինչեւ մի վիճենգը թե Ալեքսանդրապոլ է, Ալեքսանդրոպոլ։ Գիտես ինչ է եղել։ Ես չգիտեմ, ճիշտ ասած, ես պատմություն դա շատ հետաքրքիր պատմություն։ Ուրեմն կար գրաֆ Բենկենդորֆ, ցարի Ալեքսանդր Նիկոլայ I-ի մորներից էր, Նիկոլայը 37 թվին որ կուկապան, ստեղոր։ Սա հետո իր հիշողությունները թելադրեկը Բենկենդորֆին 9 ժամ գրել են, էլի թելադրել 3 օր գրել են։ Ամի ես ինչ կկատարվի։ Բենկենդորֆի մեռնելուց հետո այդ տեդերները ցարի թելադրած ու ինքը հիշողությունները որ ասենք գնացի, դրեցի քարը անունը դրի Ալեքսանդրապոլ։ Մենք նայ ռուսերենում Ալեքսանդրապոլոր կսես անուն լղոզվի չէ, հիմի էնել գրել է, ո է գրել։ Հիմի հետո ցարը կարտացել է, վրան ցարի փոչերկով ոնց ջջած է, նա է գրած, իրական փաստաթղթի մեջ էլի։ Բայց տեսը մնացել է Ալեքսանդրոպոլ, երկու բան կերել, բանը, yani կնոջ անունով է, բայց նա սամձել է կնոջ անունով չէ, Ալեքսանդրա Ռիմսկայայի, то есть կնոջ Святой Покровительницы անունով է։ Սա դες ինչ է, գուզեմ սեմ որ ոնց կարելի է ասենք պես մի օրվա մեջ սա ուրանալ, մի օրվա մեջ ռուսները ամեն ինչում մեղավոր են, ուրիշ հեչ մեր Եվրոպան լավն է, Ամերիկան մեզ $200 միլիոն օգնեց։ Էլա ռուսները ինչ կան ինվեստիցիաներ, մի հատ ամբողջ հուշարձանները, արձանները, հա, եթե մեզ բան չի, հաճելի չի, հա, հիմա Ֆրանսիայում տեսած ենք Նապոլեոնի արձաններ կան, այդ մարդիկ այդ կուլտուրան ունեն, իրենք չեն ջնջում, ոչնչացնում իրենց պատմությունը, իսկ մենք ոչնչացնում են, Ամերիկային չերին, կոնֆեդերատների սաղարծանները քանդին, Կալանջակը քանդեն, Բելգիակը քանդեն, այս ընկերամոնին կսեմ, բայց ոչ երևի մեր նման էլի, մերը շատ արագ է, մեր մոտ որտեղ մենք տրադիցիաներ այդպես չունենք, ինստիտուցիոնալ հիշողությունը մեր զարգացած տրադիցիաներ չունենք, հենց հաջորդ իշխանությունը գալիս է, մեկից ասում է հələ պատմություններ, բաներ, պատմության դասագրքերը, բաներ, ամեն ինչը պիտի հանենք, նոր պատմություն գրենք։ Եվ դրա համար մենք ունենում ենք նման ապագա եւ նման ներկա։ Սորից հետո արձանները սարքելուց գլուխները քանդվող սարքել։ Ես բնացի գալիս եմ ես արձանի գլուխ։ Ես կարծում եմ, որ դա սխալ է, հա, ես կարծում եմ սխալ է ու նույնիսկ ես մարդկանց ինչ որտեղ արձանել պիտի դրվի, որ մարդիկ տեսնեն, այսպեսի մարդիկ են եղել, այսպեսի պատմություն են ունեցել։ Օրինակ Լենինի արձանը չեք հանել, այսպեսի բան է տեղի ունեցել մեզ հետ։ Հա։ Մեզ հետ տեղի է ունեցել այսպեսի բան։ Բայց չէ, պիտի հանեն ջնջեն, ինչ որ մարդը կծնվի, չէ, ինչ որ բան կաբրին լավ վատ դեպքի ապրի կյանքի մեջ։ Ումպես բան են էս մորանաս, հետո կենսագրության մեջ չկա, էլի այդ կան տեղը չկա, ինքը մեգից տարել 40 տարեկան տարել է բան։ 40, էս կամ խոսակցությունը, դու հուսամետ ես, եվրոպամետ ես, թե հայամ չեմ հասկանում, օրինակ ես օրինակ ես դաժե հայամետությունը, ես նույնիսկ երբ ելույթ էի ունենում BRICS-ի համաժողովում Երևանում ես ասել եմ որ ես նույնիսկ հայամետությունը դա ինչ է ինչ է նշանակում հայամետություն դու հայերի ես չգիտեմ հայամետել չէ բառը երևի ռասիզմ ինչ է հայամետություն հա այսինքն դու ես հայկական հետաքրքրություններն ես առաջ տանում դա հասկանալի է դա ինչ կապնի ցանկացած գործիչ պիտի հայկական հետաքրքրությունները բայց մենք ասում ենք շահերը իմիջիայլոց շահ բառը արմյան ասենք ռուսեն չար, հա, շար, ռուսեն ոնց էլի выгода, չի հնչում, չէ ռուսեն, ռասիստի բառը, ռասիստская выгода, չի հնչում, այդպեսի բան չկա, մենք ասում ենք հայկական շահ, հայկական հետաքրքրություն հասկացանք, ինձ ինտերեսն են ասում երևի այլ լեզուներով եւ մենք ասում ենք հայկական շահ, ինչ առևտուր է սա ինչ է, իմիջիայլոց երբ որ խոսում եք նայ մեկ այլ բան էլ ուզում եմ կարևոր նշել հիմա շատ ուղղված է ասել որ իշխանությունը արևմտամետ է թեպետ արևմտյան իրական արժեքներ իրանք բացարձակապես ոչ մի կապ չունեն չէ արևմտյան քրիստոնեական հուդայական արժեքներ իրանք արդեն կապ չունեն նույնիսկ սա ամերիկացիներն են արդեն ընդունում օրինակ ասենք եվրոպացի իրենք են ընդունում որ իրանք շեղվել են եվրոպացի Վենսը չէր ասում հա Մյունխենում ասում էր չէ Վենսը ասենք դուք լրիվ շեղվել իրանք ընդունում են Հիմա ընդունված է ասել, հիմա պատկերացրու ընդունված է, ասել որ լավ, ենթադրենք այս իշխանությունը Եվրոպամետ է, բայց ընդդիմությունը
ընդդիմությունը մեր հատկապես պարլամենտական ընդդիմությունը ինքը ռուսամետ է։ Դա ընդունված է, բայց ամեն չեն գսեն, բայց ռուսամետը չէ, նախար ռուսամետ չեն։ Ենթադրենք բայց դա էլ չեն։ Հիմա մեկ բարձ օրինակ բերեմ։ Դու կարող ես մեկ դեպուտատի անուն տալ, ով պարլամենտի ամբիոնից հստակ գնահատական է տվել 2022 թվականի փետրվարին սկսած ռուս-ուկրաինական այս կոնֆլիկտի վերաբերյալ ընդամենը ես չեմ ասում հայտարարություն են տարածել խմբակցություն չկա այդպեսի բան ինչու որովհետև ես կարծում եմ որ մեր ոչ թալանչի ոչ չթալանչի այսպես ասած նախկին իշխանությունների ներկայացուցիչները իրենց գողունը պահել են ոչ թե կամ բանկերում իրենք շատ խելացի մարդիկ են իրենք ես գողունը պահում են արևմտյան բանկերում Եվ եթե իրենք միանան այդ պարադին, իրենք բնականաբար սանկցիաների տակ կլինեն եւ իրենք ապրիորի չեն կարող արտաշրջան լինել բան ռուսական հետաքրքրություններ ներկայացնող հարցը ռուսական հետաքրքրություններն է չի հարցը որ ուղղակի ճշմարտությունն է մեջ ինչ այսինքն մենք ունենք մետը որն է էլի մետը որը խոսքես մարդկանց քաղաքականության մեջ կա բալանսի գաղափար Balans ինտերեսը, չէ՞, Մենսկի կոնվենցիայից սկսած, balans ինտերեսը, այսինքն մեզ աշխատիսեն ես, որ դու այդ երանգյունի մեջը կա ժերտվա, կա ագրեսոր, կա սպասիցիվ, չէ՞, բսեն ես, որ աշխատիս այդ ժերտվայի ուղղակի մեջ չեղնիս։ Նայ, ես այդտեղ որ ելույթ եմ ունենում, մի քանի արդեն բան կայացած, այսպես ասած, քաղաքական գործիչներ նույնիսկ այսպիսի հայտարարություն արեցին հրապարակային։ Ասում են մենք պիտի որևէ կարծիք չհայտարարենք տեղի ունեցող այս զարգացումների վերաբերյալ նկատի ունի ռուս-ուկրաինական կոնֆլիկտը, ռուս-ուկրաինական պատերազմը։ Նու ռուս-ուկրաինական պատերազմ չէ, սա ռուսական արևմտյան պատերազմը, ըստ Ուկրաինան ընկել է ոտաստակ, գցել են ոտաստակ։ Ասում եմ մենք հələ պիտի ձեն չհանենք, մենք պիտի տեսնենք ով է հաղթում։ Դա սա ասում են հրապարակային եղբայր, եթե դու այդպիսի աշխարհորական մոտեցման պես վերաբերում նմանատիպ հարցերի, դու ինչ վաղը մյուսօր պիտի սպասես, որ հաղթող կողմը պիտի քեզ ինչ որ լավ աչքով նայ, քեզ պիտի նորմալ նայ։ Ինչը նույնիսկ կենցաղային հարաբերություն է լինում, կա ճիշտ է, կա եւ կա սխալը, կա, եւ դու նայում ես, ասում ես, չէ, սպասի նայեմ, ով է հաղթում։ Այստեղ գալիս այդ շահը է։ Երբ որ ասում են հայկական շահ վգտա բառը, շա դու նայում ես աղբյուր ասում ես սպասի տեսնենք որտեղ չար ունեմ ես որտեղ խուրդ եմ ես իմ մանետը որտեղ խուրդ եմ որ ավելի շատ բան մտնի իմ գրպան այսպես պետություն չեն կառավարում եղբայր դրա մասին լավ վախր այդ բաներն է չիտեն Տամերլանը ինչ որ քաչեմիշ է որ քաղաքը գրավելուց սկսե չէ այդտեղ մեջը սկսե բաներեք ով որ իմ կողմից է դու գտներ ինքներդ որոշեք հարցերը դուրը բացեք ես կամ ձեզի լավ լինի։ Նոնք այդ կեսը կիսվինգը կեսը նոնց կմորտեն սոր դուրը կբացենք ու կա իրան կսոր իրար են մորտե մյուսոր մեզ է կմորտեն էլի տնես որանց աղին մորտի լոգիկան է էլի դե ոնց նստես նայես կտեղում դա նստես նայես թե ուսա գիտես մենք առիթ ենք տալիս հասկանում ես մենք ինքներս առիթ ենք տալիս որպեսի դրսի մարդիկ մեզ չհարգեն, որպեսի սիլնի միրեսիվո իրանք մեզ վերաբերվեն համահարանքով, շատ մարդիկ ասում են սա ֆեյլ ինչ-որ պետություն է, հա, այնպես չէ որ իրանք շատ սխալ են, այս ինչ է նշանակում դու այդպես մտածես ու այդպես հրապարակես, այդպես արտահայտություն անես, սեք կերտամ սապոքշի բրդետ պասորստվայի վրա, չի դե մեզ կենեն, հետո եկսեն ռուսները մեզ բանտ չոքնեցին Այդ դու տեղի պատկերացրես, էլի սա որ հարևանիդ գիրքերսա։ Իրանք պարտավոր է։ Կքսեսը հարևանիդ ցես չելար։ Ինչ պաշտպանես։ Կամ այդ մեդը, չէ՞ որ կսեմ։ Ասենք ընտանիքի մեջ դու ես կինը դե պապա դե համի դու ինչա մեդես, կնա մեդես, դե պապայա մեդես, դե երեխա մեդես։ Դա ես չգիտեմ այդ բառը երևի նախկինում չենք ունեցել մենք մեր բառարաններում, այդպեսի բառ չենք ունեցել, դա երևի քաղաքական այս արեստական ստեղծված բառ է օրինակ նույն կերպ արեստական բառ կա ասում են դու ընդդիմություն ես թե դիմություն բառ գոյություն չունի դեմ եւ ընդդեմ դա նույն բանն է ընդդիմությունը դիմության հակառակը չի հասկանում բայց մենք ստեղծել ենք ընդդիմություն ես թե դիմություն ես կարծես դիմությունը դրա հակառակն է էլի արեստական ստեղծված բառեր են ու այդպեսի բառեր շատ կան այս արդեն խոսում է մեր
ցածր կրթական մակարդակի վրա, տես, ես երբ որ խոսեցինք մի օրինակ էլ բերեմ, հա։ Կներես ընտանեմ, միտքդ բայ որ շարունակես, այդ ցածր կրթական մակարդակ, այն օրը մեկ իմ հետ խոսամ, գսեմ այ տղա ջան, գնա մի ադմ կարտա, էլի ինչ խե, հետո խոսա։ Դու եկել ես օտիս բանկս, գսեմ դիքի կարտալ պետք չէ, գսեմ ինչի պետք չէ։ Ես մսել սախքի։ Հա ինչ ենք արել։ Ինչ պատճառ։ Ես իրավ ինչ կուզեի որ դու իր հետ լուրջ բան վարես էլի, դիսպուտ բա։ Ինչ վարես, եթե այդ մարդը չդորսել չի, հա, երկրակունդը ֆրագա արևի շուրերի ապացուցիչ երկրակունդ։ Դե դա իրան օգուտ չի տալիս։ Հիմա այդ մարդը ասում է դա ինչ է տալիս, ինչ քյար ունեմ ես այստեղ։ Ես այստեղ ինչ քյար ունեմ, հա, այստեղ դե մեր դպրոցները սարքել էին Վարդաշրջան, մեր դպրոցները ինչ էին սարքել։ Տարիներ շարունակ ուսուցիչները, տնօրենները, հիշում ես ասենք, եթե մարդը ապրիլի 2-ին ընտրություն է կեղծում, ուսուցիչ լինի, տնօրեն մասնակցում է կամ կեղծման process-ին եւ 20 օր հետո գնում մասնակցում է ցեղասպանության զոհերի հիշատակին, դա արդեն դա դերասանություն է, հասկանում ես, սա դերասանություն է։ Դրա համար հազարավոր մարդիկ չեն ուզում այդ դերասանությանը մասնակցել։ Թուրքերը կներես ընտադեցի ուրեմն 2000 դու հիշում ես 2008 թվականին Թուրքիայի պրեզիդենտը եկավ Հայաստանի Հանրապետություն, հայերը ես չեմ ասում պիտի ձվերով դիմավորեին, հա, բայց հայերը մեկից Արարատ լեռան նկարներ հանեցին ֆուտբոլիստների մարզաշապիկների վրայից, հիշում ես, չէ՞։ Մի հանդիպում այստեղ տեղի ունեցավ, իհարկե Հայաստանը եւ Թուրքիան այդ ադբորոշնի ցիկլում անգել էին նույն ենթախմբի մեջ, հայերը, հա, հայերը որոշում են, որ պիտի հանեն Արարատ լեռան նկարները ֆուտբոլիստների մարզաշապիկների վրայից եւ վերջերս էլ ու դրանից հետո իմիջիալս մի հատ հանեցին Երևանում, հետո մի հատ գնացին Բուրսայում, եթե չեմ սխալվում, պատասխան հանդիպումը տեղից, մի հատ Բուրսայում հանեցին, էլի, եւ եղավ 15 տարի, մեկը մյուսի վրա է գցում, հա, եւ նույնիսկ հանրապետականների այսպես կոչված կառուտիտներին տվեց անցավ Գեղամ Մանուկյանը, երկու օր առաջ ընդամենը պարլամենտում ասում է, դա ասում է եղել է պատահականություն, որ հանրապետականները հանել է։ Դաշնակն է ասում դա։ Լվացինք ջնջեղավ, ու դա ասում է մի ուժի ներկայացուցիչ, որը իրեն վերագրել է այսպես կոչված պայքարի ջաթագովներից մեկն է, հայկականության, էլի քաղաքականություն գնաց, բայց ոչ ինձ կարևոր է։ Սա քաղաքականությունից այս պատմական բան եմ ես ասում։ Իսկ հрьяաները, ես հիշում եմ, երբ որ Շոլցը իջավ բան, մի քանի տարի առաջ էր Շոլցը կանցլեր Շոլցը իջավ Թել Ավիվի օդանավակայան իջավ, բանից իջավ, ուրեմն նուսա իհարկե Գերմանիայի առաջին վիզիտը չէր բան Թել Ավիվ, բայց ամենայն դեպս մարդկանց ձեռքը հնարավորություն կար արեցին։ Իմիջիալս այդ վիդեոն կա YouTube-ում։ Օդանավից իջավ եւ Շոլցը պարկեց մեկից գետնին, ասեցին воздушная тревога։ Բոլորը պարկեցին գետնին։ Սա է պետությունը։ Պետությունը սա է Արտաշես։ Դու չես կարող պետություն, մրցունակ պետություն նամանավանդ այսպիսի տարածաշրջանում ունենաս առանց հզոր հետախուզական ծառայության եւ առանց կարևորը հետախուզական ծառայություն, կարևորը լրջագույն դպրոցական համակարգ, կրթական առաջին հերթին դպրոցական համակարգ։ Վերցրեք մեր դպրոցական դասագրքերը, խոսեք абսուրդ է, սարսափելի բան է, սարսափելի բան է։ Դրա համար մենք ունենք այն վիճակը, ինչ որ ունենք։ Փարիզում, Ֆրանսիայում կներես, ուրեմն վերջին դասարանում լիցեի, չեն ասում լիտերատուրա, այնտեղ անցնում են բան, փիլիսոփայություն։ Եվ այդ փիլիսոփայության քննությունը վերածվում է Ֆրանսիայում համաֆրանսիական միջոցառմանը վերաբերում եւ 15-16 տարեկան պատանիներին, ովքեր նոր կյանք են մտնում, իրենց հարցեր են տալիս, ենթադրենք ինչը այսօր կարող է օրինականությունը հանդուրժել բռնություն, հա, այսպիսի հարցեր են տալիս փիլիսոփայական ենթատեքստ ունեցող ազատության վերաբերյալ, դեմոկրատիայի վերաբերյալ, այսօր կարելի է հանուն դեմոկրատիայի օրենքներ խախտել, հա, եւ լիցեիստները պիտի այդ հարցերին պատասխանեն դուրս գալով ոչ թե իրենք սեփական կարծիք չեն կարող, իրենք պիտի հղումներ անեն Պլատոնին, Արիստոտելին, չգիտեմ, այսինքն իրենք պիտի կարծացած լինեն, հա, այսինքն այսպիսի համակարգ են ստեղծում մարդիկ, որպեսզի այդ մարդիկ վաղը մյուս օրը կարողանան մրցունակ բժիշկ դառնալ, ինժեներ դառնալ, իսկ մենք ինչ ենք ստեղծում։ Եվ այստեղ կապ չունի, այստեղ ոչ հрьяան կապ, հрьяան է մեղավոր, ոչ թուրքն է մեղավոր։
Առավել եւս ոչ ռուսն եմ եղավ, ոչ էլ այլ պապուասն եմ։ Սա մեր կոնկրետ անձնական պատասխանատվությունն է։ Դու նայ բաները մեր դեպուտատներին նայ արդեն էլի եկան քաղաքական, բայց դրանց նայ Արթուր ջան, այ ես բանը հակին տևեց արդեն ես հույսով եմ մեր խոսակցությունները փիլիսոփայական բանով էլի մենք էլի շարունակենք մի հատ առաջինը փորձենք տեսնենք ինչ կստացվի եզրափակելով այս թեման ինչ կուզեի ասել ժողովուրդ ջան ֆոբիա աննորմալ վիճակի այսինքն հոգեկան հիմա իմ կարծիքս չնայած մենակ իմս չէ երևի որ վերցնես բառարանը մեջը կարտաս ֆոբիա բառը կստակ որ մի կանոր այսինքն մեղքը գցել այն ազգի վրա կամ այն ազգի վրա ինչ պատահեց մեկ է սկսել Եվրոպան է մենք նստած հագարակը հացուսող կուդեինք ես ուրիշ կարծիք եմ այն ազգերը ավելի ուժեղն են որոնք որ ասիմիլյացնեն իրանց մեջ իրանց հարևաններին դες սպարսիկները հայերին տանեին իրանց մեջ հանգենեն ռուսները ինչ կան ազգ են ասիմիլյացրել չէ իմպերիա են մարդ նոր ինքը իզոլյացիայի մեջ կգնի այսինքն այս հարևանս լավը չէ բայց սա մեղավոր է որ ես սոված եմ այդ մարդը թուլնակ է մարդը պիտի հակառակը պիտի օգտվենք կամ մենք տեսենք անգլերեն չիմանանք ռուսերեն չիմանանք գրականություն ինչ իմանանք մարդկային արժեքներից հակառակը մենք պետք է ցույց ինչ կան հնարավոր է շատ լեզու իմանանք ինչ կան հնարավոր է շատ ազգերի հետ մերը ունենալով իրանց բան ենք մեր մեջ ասի մենք իրանց չծույնենք իրանց ինչ որ մեր գյումրին բար օրինակ էլի երբ որ երկու արժեք իրար կմիանա չէ սիներգիայի էֆեկտը կարաճանա ոսենք երկուսն իրար հետ ավելի զիպ բան կստեղծեն քան թե ամեն մեկը առանձին եթե աշխատեր չէ այս քաղաքի նայեք տեսեք ինչ է ստեղծվել էլի հեչ բան չեղա դարձա տեղի վրա մի հատ հրաշք է ստացա եթե կուզենս երկու բան եզրափակիչ ինչ ասեմ պետք է այս բանից դուրս գալու չեմ ասում միակ բայց ճանապարհներից մեկը կրթվել պատմություն կարդալն է փիլիսոփայություն կարդալն է փիլիսոփայական գրքեր կարդալն է մենք ինքներս մեր մասին կրոնական գրքեր կարդալն է մեր հրաշալի arczepiskopos-ը ում ես շատ եմ հարվում ինքը շատ ճիշտ է ասում է որ ասում է մենք ֆորմալ առումով ենք քրիստոնյա միայն ֆորմալ առումով ենք քրիստոնյա իմիջայից նույն ֆորմալ առումով իսլամ նաև ադրբեջանցիներն է վերաբերվում ես մի անգամ ասել եմ որ հայերի ու ադրբեջանցիների կոնֆլիկտների պատճառը իրենց նմանությունն է եւ մենք շատ նման ենք իրար ես մի անգամ վերջերս սոցիալական ցանցում առիթ եղավ սա էլ ասեմ ու վերջացնենք առիթ եղավ շփվեցի մի ադրբեջանցու հետ ով ինձ կորոնական բանի համար քրիստոնյանց համար ձեռ արավ ասես խաչիկ քրիստոնեության ասում լսի բանը ուրեմն դու ձեր սուրբ գիրքը Ղուրանն է չէ իշքան գիտեմ ասում է ուրեմն իսլամադավանների համար բազմաթիվ են վիլիկի պրարոկները բայց 5 պրարոկ կա ըստ Ղուրանի 5 պրարոկ կա վիլիկի պրարոկ 5 վիլիկի պրարոկ որի մեջ մտնում է Իսա իբն Մարիամը ասում եմ ջան Իսա իբն Մարիամին դու ինչպես կարող ես ծաղրես իր ուսմունքը ծաղրես եթե ձեր Ղուրանի մեջ այդ մարդը վիլիկի պրարոկ է եւ երբ որ այսպեսի ճիշտ բան ես ասում ցանկացած տգետի ինքը մեկից զգաստանում է այսինքն կրթությունը դա ուժ է եւ հիմա բանը կրթությունը նորաձև չի կարող լինել այն ինչ որ սրանք են ասում կրթությունը դա ուժ կարող է տալ ինքը կարող է ոչ պոպուլյար լինել կրթված մարդուն կարող է ծաղրեն հեգնեն չգիտեմ օստրակիզմի ենթարկեն բայց դու պիտի իմանաս ինչ է ներկայացնում քրիստոնեությունը ինչ է ներկայացնում իրենից իսլամը որովհետեւ էլի մեր հրաշալի arczepiskopos-ին պիտի մեջբերեմ ասում եմ մեծ է ցվում որ մենք շրջապատված ենք 4 տարբեր ազգերով մենք շրջապատված ենք իրականում մեկ ազգով արևմուտքից Թուրքիայի արևելքից Թուրքիայի հարավում Պարսկաստան պարսկական Ադրբեջանն է վերևը հյուսիսում թուրքեր են էլի բայց դու պիտի իմանաս որտեղ ես ապրում դու պիտի իմանաս եթե պետք է իրենց լեզուն պիտի իմանաս իրենց դավանանքը պիտի իմանաս իրենցից լավ պիտի իմանաս որպեսզի կարողանաս այստեղ ապրել այլ բարագայում չկա եւ որպեսզի կարողանաս լինել ճիշտ քրիստոնյա առանց հեգնել ուրիշների ուսմունքները դավանանքները Աստվածը եւ այսպես շարունակ
Շատ Ես շնորհակալ եմ, որ հարգեցիր եկար Արտուր։ Շնորհակալ եմ, սիրով։ Բանը շատ մեծ հավանականություն որ մենք այս հաղորդաշարը կշարունակենք, պրոստը մտածել է պետք Ինչ ինչ ֆորմատով։ Սիրով։